Այսօր ապրիլի 29-ն է։ Թալիշի գնդակոծությունից, հրթիռակոծությունից անցել է գրեթե 1 ամիս և մենք Սիվիլնետի խումբը որոշեցինք մեկ անգամ ևս այցելել այստեղ, տեսնելու թե ովքեր են մնացել, կան արդյոք բնակիչներ թե ոչ։ Կողքի տները շատ ուշագրավ են նրանով, որ ցույց են տալիս Թալիշի երկու ողբերգությունները։ 1992 թվականին, երբ որ ադրբեջանական զինուժը ամբողջությամբ գրավեց Մարտակերտի շրջանը, առաջիններից մեկը նրանք գրավեցին հենց Թալիշ գյուղը։ Եվ ահա այս տունը պատմում է 92-94 թվականների ողբերգությունը։ Այս տանը մինչև 92 թվականը ապրել են մարդիկ։ Նրանք հեռացել են, և երբ հայկական ուժերը 94 թվականի ապրիլի 28-ին ազատագրեցին գյուղը, այս տան տերերը այլևս չեն վերադարձել։ Կողքին մենք տեսնում ենք մեկ այլ տուն, որտեղ մինչև ապրիլ 1-ի գիշերը մարդիկ ապրել են խաղաղ կյանքով, և ինչպես մյուս թալիշցիները, հավանաբար նրանք նույնպես հեռացել են։ Հիմա մենք կմտնենք այս տունը, տեսնելու թե ով է մնացել, և ընդհանրապես կփորձենք տնետուն մանգալ, տեսնելու թե շունչ կա թե չկա այս գյուղում։ Տունը մարդ կա։ Արցախի հյուսիս արևելյան Թալիշ գյուղում քաղաքացիական բնակչություն չկա արդեն շուրջ 4 շաբաթ։ Ավելի քան 500 բնակիչ ունեցող գյուղի մարդիկ հաստատվել են Արցախի և Հայաստանի տարբեր վայրերում, հյուրանոցներում, բարեկամների մոտ։ Թալիշում նրանց դարպասները և դռները բաց են, որոշ տների վարարանների վրա թեյամանն է մնացել։ 500 մշտական բնակիչներից շուրջ 150-ը գտնվում են Լղը տարածքում, Ստեփանակերտում և տարբեր գյուղերում, իսկ մնացած 350-ը գտնվում են Հայաստանի Հանրապետությունում, 350-ի կեսից ավելին գտնվում են Շարենցավան քաղաքում։ Գյուղացիների Թալիշ հետ վերադառնալու համար անհրաժեշտ են նախ անվտանգության երաշխիքներ, բացի այդ տները կիսաքանդ են։ Այս տների մեծ մասը ավերվել է կամ 92-94 թվականներին, երբ գյուղը գրեթե 2 տարի ադրբեջանական վերահսկողության տակ էր, կամ այս տարվա ապրիլի լույս 2-ի գիշերը, երբ ադրբեջանական հրետանին կրակ էր թափում Թալիշի վրա։ Ադրբեջանական զինուժը չկարողացավ գրավել գյուղը, սակայն նրան հաջողվեց գրոհով վերցնել առաջնագիծը և փոքրինչ այն առաջ շարժել։ Այժմ նրանք ամրապնդում են նոր դիրքերը, իսկ արցախյան ուժերը նոր դիրքեր են կառուցում։ Թալիշում այսօր հիմնականում զինվորականներ են։ Ինչպես էր ադրբեջանական կողմին հաջողվել առաջ շարժվել։ Այսօր, ապրիլյան 4-օրյա պատերազմից մոտ 1 ամիս անց, իրադարձությունների ընթացքը պարզ է։ Շերվա ժամը 3:20-23, ոչ էլ 3:20-ից անցկես, խփում են 3 անգամ գյուղի։ Հելնեմ եմ ձեզ նայում պատուհանից, տենում թուրքերն է խփում են, մեծ զենքով, տոլի գրադ էր, տոլի պուշկա էր, տանկեր, չգիտեմ, երեխեք եմ եկալում եմ բերում հասցնում մի պատի հետ է, որ խոսքի խփած տեղը պատին կպնի նոր մեզ, ու սկսում են կարկուտի պես թափելը գյուղի վրա, ստե գյուղի մեջ, ասենք գյուղի մեջ ով գանք, մեկ էլ ասենք չէ դեպադրում, սաղենք էլի հելը որ, մեզ տենանք որ դեպով փախնենք, որ չհասցնենք կրակ են թուրքերը, դե թափում են գյուղի վրա, ոչ ձեզ գյուղից հելնում ենք, են վերևի ճամփով, այդ իրանց սպեսնազը տեք այնաց առնում, թուրքերի սպեսնազը, թե ինչքան մարդ, շատ մարդ է եղել, մեր ավտոներից իրանք փախնում են դեպի վերև, մեր գյուղացի մեկը տեսնում է վերև, ինքը մենակ ապրում այդ տունը, մարդը, դեից հետո այդ, որ իջել ենք, ասում ալիք, բա մարդիկ էին փախնում, տեսար, ասում չէ, չեմ տեսել, ի՞նչ մարդիկ էր, ասում բա որ դուք ավտոյով հելնում եք, իրանք մեր ավտոները տեսել են, իմացել են, թե ես իմ, չգիտեմ ինչ ջոկատայինն է, իրանց երևի տեղը իմացել են, ուզում են գնան իրաց կոտորեն, սրանք փախնում են, հետևից ձենա տալիս, ասում է, տղեք ինչ ա եղել, տղեք ինչ ա եղել, սրանք սկսում են այդ մարդու վրա կրակել, դե գիտի թե մեր հայրն են, բայց իտոգում արդեն թուրքերը մտնում են գյուղը։ Ադրբեջանական դիվերսիոն խմբին հաջողվում է անցնել շփման գիծը և մոտենալ Թալիշի ծայրամասում գտնվող տներին։ Դիվերսիոն խումբը դեռ չէր հասցրել հեռանալ, երբ ադրբեջանական կողմը սկսում է ուժգին հրետակոծությունը։ Ուժգին հրետակոծության է ենթարկվում նաև հայկական առաջնագիծը։
Հակառակորդին հաջողվում է մի քանի կիլոմետր երկարության վրա գրավել հայկական առաջնագիծը, ռազմական հենակետեր եւ որոշ չափով առաջ շարժվել։ 4-օրյա պատերազմում Ադրբեջանին հաջողվեց գրավել մի քանի 100 քառակուսի մետր տարածք եւ մի քանի բարձունքներ, սակայն հակառակորդը կորցրեց խաղաղ բանակցային ճանապարով 1 մետր հող վերադարձնելու հնարավորությունը։ Թալիշում, Արցախում, Հայաստանում, հայկական աշխարում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի դիմաց տարածքներ բանաձևը ապրիլյան 4-օրյա պատերազմից հետո այլևս կենսունակ չէ։ Արցախում այդ բանաձևի հիշատակումը ցանկալի չէ ընդհանրապես, հատկապես զինվորականների մոտ։ Այս գյուղը Արցախի հնագույն բնակավայրերից է, եղել է Գյուլիստանի մելիքության իշխանանիստը, հայտնի իր հորեկավանքով։ Թալիշի վերականգնումը, վերաբնակեցումը եւ ամրապնդումը թվում է պետք է դառնա հայության պատվի ու արժանապատվության հարց։ Այս ավերակները, այս քարուքան դեղած տները վերականգնելը, դա չեմ կարծում, որ դա մի մեծ խնդիր է։ Ես այսօր ուշադրություն չեմ դարձնում այնքան, թե ասենք որ մասով է ավերվել, ինչ տոկոսային հարաբերությամբ է բնակավայրը ավերվել։ 10-ն շատ կամ քիչ, դրան ես էական նշանակություն չեմ տալիս, այսպես թե այնպես։ Վերականգնելու գործը ես համոզված եմ, որ հետագայում այդ բոլոր հարցերը լուծվելուց հետո կլինի բավականին ծավալուն, եւ առավել ևս համոզված եմ, որ բոլոր հարցերը լուծվելուց հետո ստե պայմանները շատ ավելի լավ կլինեն, քան թե նախկինում ա եղել։ Իսկ նման պայմաններում մարդիկ կարծում եմ կուզենան վերադառնալ իրենց ծննդավայր, իհարկե թե մեծ անելիքներ ունեն, երկրի ղեկավարությունը, ինչու՞ չէ ամբողջությունը։ Մենք Թալիշում անցկացրեցինք 3-4 ժամ եւ այս ընթացքում չհանդիպեցինք խաղաղ բնակչության։ Նրանք բոլորը ապրիլ 1-ի 2-ի լույս առավոտյան թողել եւ հեռացել են, հաստատվելով իրենց բարեկամների, ծանոթների ընտանիքներում։ Այստեղ ամեն օր ավելի ու ավելի հաստատվում են հայ զինվորականները։ Քիչ հեռվում ադրբեջանական դիրքերն են։ Նրանք նույնպես ամրապնդվում են։ Թվում է, կողմերը պատրաստվում են նոր պատերազմի կամ պատերազմի նոր փուլի։ Թաթուլ Հակոբյան, Հակոբ Մանուկյան, Civilnet, Թալիշ։